Բարև ձեզ, հարգելի բաժանորդներ եւ ալիքի հյուրեր։ Մեծ երկար ընթատումից հետո բազմաթիվ առաջարկություններ են եղել, որպեսզի մենք շարունակենք մեր տեսանյութերը։ Ես կփորձեմ կարճ տեսանյութերով ասել այն, ինչ անում եմ ես։ Այսօրվա տեսանյութը նվիրված է մեղրաքամի այդ ծանր աշխատանքը, ինչ որ հանգամանքով թեթևացնելուն։ Շնորհակալ եմ բոլոր գնահատողներից, շնորհակալ եմ բարի ցանկություններից։ Կփորձեմ ևս 1 տարի շարունակել մեր համատեղ աշխատանքը։ Այսօրվա տեսանույթը նվիրված է փչելու ուզալիծել։ Հայերեն մեղու հեռացնող կամ այլ կերպ ասած մեղվա հեռաց, չեմ կարող հայերեն անունը լրիվ ասել, օգտագործում է մեղրաքամի ժամանակ, որպիսի վերին հարկերում մեղու չլինի և թապտալու, ավլելու, խառնվելու պրոցեսները ընդհանրապես բացառվում են։ Այդ աշխատանքը, որպեսզի կատարվի նորմալ, պետք է 20-25 օր առաջ առաջի հարկից տեղափոխումներ անել դեպի վերին հարկերը և առաջին հարկում, ինչպես գիտեք, օգոստոսին ծնված մեղուներն են ծմռացում գնում, մորը տալ ձվարկելու մեծ հնարավորություն։ Եթե վերին հարկերում լինի որդուձու փակ կամ բաց կամ մայրը գտնվի վերին հարկերում, այս մեղվահեռացը ոչ մի կերպ չի կարող օգնել, մեղուն չի թողի որդուձուն, պետք է մնա տաքացնի։ Այսինքն մորը սահմանափակում ենք աշխատանքը առաջին հարկով, հանեմանյան ցանցով ասեմ, շերտով ասեմ, այսինքն մոր վերին հարկերի մուտքը արգելափակում ենք։ Ես մոտիկից ցույց տամ, որպեսզի ծուրիմացություն չլինի, երրորդ հարկի և երկրորդ հարկի մեջտեղում դրվում է մեղվա հեռաց, փչելու ուզալիծելը։ Ես հիմա արկը կբացեմ, ու դուք կտեսնեք, թե կարելի է վերին հարկը վերցնել և տանել, առանց վերևում մնում են բորերը և մի քանի մեղու։ Բորերը սրա համապատասխան անցկերից չեն կարողանում անցնել, դրա համար են մնում, մեկ են մեկ երկու մեղու։ Հիմա փորձենք նկարանումը, կարողա մի քիչ հարմար չլինի, որովհետև ես մի սա մեր երրորդ հարկն է։ Խնդրեմ նայեք, ընդհանրապես ոչ մի մեղու, հանենք շրջանակները, մեղու չկա, քամելու լրիվ նախապատրաստված, հանենք երկու շրջանակը, մեղու չկա, այսինքն վերին հարկը սկզբունքորեն հնարավոր է վերցնել և առանց թապտալու, առանց որևիցե մի ավելորդ շարժումներ անելու, առանց մեղուն խառնվելու, հանգիստ կարող եք տանել մեղվանոց, որտեղ կատարվում է մեղրաքամը։ Որպեսի այն տպավորությունը չլինի, որ հա մեկ ընտանիքով սահմանափակվեցինք, ես այսօր մեղրաքամ եմ անելու, հաջորդ անգամ երևի վաղը կցուցադրեմ նաև երկրորդ հարկերը, այսինքն սկզբից մեղրաքամը սկսում են բարձր հարկերը քամելով, բոլոր երրորդ հարկերը, հետո նոր անցնում են երկրորդ հարկերին, նույն պրոցեսը ստեղ, ընդհանրապես մեղու չկա, այսինքն հենց հաշվեք, թե ինչքան է հեշտանում մեղրաքամի պրոցեսը։
Եվ գողության տեսանկյունից չկրկնվեմ, եւ հեշտության տեսանկյունից։ Հիմա ես երրորդն եմ կցուցադրեմ, որովհետեւ նախատեսել եմ նաեւ վաղը 1 կտոր տեսանյութ միացնել սրան եւ ցույց տալ, թե երկրորդ հարկում ինչ է տեղի ունենում։ Խնդրեմ, նույն պրոցեսը, ոչ մի մեղու։ Հիմա ես կաշխատեմ, որպեսի թերագնահատողներ չլինեն, կաշխատեմ բարձրացնել երրորդ հարկը, որպեսի տեսնեք, որ երկրորդ հարկում իրոք մեղուներ կան։ Հեքիաթ չի պատմվում, ոնց որ շատ կասկածամ, մեղուն անմիջապես երկրորդ հարկից դուրս եկավ։ Այսինքն մենք վաղը մեղվա հերա փչելու ուզալիցելը քիչացնենք առաջին հարկի, որտեղ մայրը սահմանափակված է աշխատանքը Գանեմանյան ցանցով, քիչացվի այդտեղ, եւ երկրորդ հարկը նույնպես կդատարկվի։ Սա շատ շատ հեշտացնում է մեղրաքամի աշխատանքները, որը ծանր աշխատանքներից մեկն է։ Մարդիկ կան, որ ասում են, մեր արկղերը ստանդարտ չեն, հնարավոր չի դա անել։ Շատ հնարավոր է, կողքից մի փոքր լաթի շերտ, շոր ավելացրեք եւ օգտագործեք մեղվա հեռացնելը։ Ի վերջո, չգիտեմ, երևի Լենին պապիկն է ասել, իմացության չափանիշը պրակտիկան է։ Ես սա օգտագործում եմ արդեն 5-րդ տարին, աշխատանքները շատ հեշտացնում են, մենք պետք է իրար հուշելով աշխատենք շատ քիչ կամ ավելի քիչ շարժումներ անել, ավելի քիչ չարչարվել։ Տեսանյութը շատ հակիրճ է, որովհետև ես մի քանի րոպեից արդեն սկսելու եմ մեղրաքամը։ Հաջորդ կաշխատեմ շաբաթը 1 տեսանյութ, եւ նորից շնորհակալ եմ այն բաժանորդներից, որոնք տեսանյութի կամին բացատրման, որ ուսուցողական բնույթ չունի, կարիքն ունեն, նաեւ կարող է ինչ-որ բաներ կրկնվել, որովհետեւ նոր սկսնակ մարդիկ կան, որոնք նոր հանդես են գալու, որոնք նոր ուզում են սկսել եւ նախորդ տեսանյութերը չեն նայել։ Առայժմ այսքանը, շնորհակալ եմ, մնացյալը վաղը կամ մեղրաքամից հետո։ Ստեսություն։